Սպիտակագլուխ անգը գիշատիչ թռչուն է։ Նստակյաց է և քիչ տարածված, նրանց բույնը հիմնականում քարայրային է, գետնից պոկվում են թափավազքով, սավառնում մեծ բարձրություններում, Երևանի կենդանաբանական այգում ունենք 25 սպիտակագլուխ անգղ։ Այս անգղը կենդանի որսին չի հետապնդում, գոյության միակ պայմանը դաշտերում լեշերի առկայությունն է։ Այցելուները մեծ հետաքրքրությամբ հարցնում են, ինչու են իրանց հետ բնակվում։ Մենք էլ ասում ենք, իրանք թարմը կենդանուն չեն վնասում, ձեռք չեն տալիս, իրանք որովհետև լեշակերներ են։ Սպիտակագլուխ անգղը ձվադրում է փետրվար և մարտ ամիսներին, թխսում են և էգը, և արուն հերթափոխելով, և միասին խնամում ձագին, ունենում են մեկ ձագ, հազվադեպ երկրորդը։ Քանի որ սպիտակագլուխ անգերը բնության մեջ բնադրվում են ժայռախոշերում, այստեղ մենք համապատասխան պայմաններ ենք ստեղծել նրանց համար, ունեն համապատասխան բներ, որտեղ բնադրում են։ Փետրվարին սկսվում է նրանց բնադրման սեզոնը, և այս մի քանի տարիների փորձը ցույց է տվել, որ նրանք մոնոգամ են, այսինքն զույգ կազմում են մեկ անգամ։ Հայաստանի Հանրապետությունում տարածված են խոշոր լեռնազանգվածներում, Սյունիքի և Տավուշի մարզերում։ Այս տեսակը ընդգրկված է Կարմիր գրքում, քիչ վտանգված կարգավիճակով։